Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում ստացված օպերատիվ տվյալների իրացման շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ կանխվել է Իրանի Իսլամական Հանրապետությունից 25 ճանապարհով Հայաստանի Հանրապետություն առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ տեղափոխելու դեպք։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ՀՂ-ն և ԱՂ-ն ինքնությունը դեռևս չպարզաբանված Իրանի Իսլամական Հանրապետության մի քաղաքացու հետ միասին խմբի կազմում նախնական համաձայնությամբ միմյանց գործողությունները փոխլրացնելով պատրաստվում են Երևան-Եղեգնաձոր միջպետական ճանապարհին գտնվող թաքստոցից իրացնելու նպատակով ձեռք բերել Իրանի Իսլամական Հանրապետությունից 25 ճանապարհով Հայաստանի Հանրապետություն ներկրված առանձնապես խոշոր չափերի թմրամիջոց։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ սույն թվականի օգոստոսի 20-ին ՀՂ-ն և ԱՂ-ն վերջինիս կողմից շահագործվող ՎԱԶ-2172-30 մակնիշի ավտոմեքենայով Երևան-Եղեգնաձոր միջպետական ճանապարհին ինքնությունը դեռևս չպարզաբանված Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացու մատնանշած կոնկրետ թաքստոցից վերցրել են նրա կողմից 25 ճանապարհով Հայաստանի Հանրապետություն ներկրված թմրանյութերի խմբականակը և ուղևորվել քաղաք Երևան։ Հանցավոր խմբի գործունեությունը կասեցվել է, քանի որ Արտաշատ քաղաքի մոտակայքում ավտոմեքենան կանգնեցվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։ Հանցանք կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության պայմաններում ՀՂ-ն և ԱՂ-ն ձերբակալվել են։ Ավտոմեքենան տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Արտաշատի բաժնի հատուկ պահպանվող տարածք, որտեղ իրականացված քնչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել է մոտ 0.5 կիլոգրամ ընդհանուր քաշով մեթամֆետամին տեսակի թմրամիջոցով լցված փաթեթ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, 396-րդ հոդվածի 3-րդ մասով, 399-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով նախաձեռնվել է քրեական վարույթ, ՀՂ-ն և ԱՂ-ն կալանավորվել են։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։